Կադրերում 5 տարի առաջ հեղեղված արթիկն է։ Ուժեղ կարկտի և տեղումների հետևանքով քարհանքերի տասնամյակներով մնացած քարերի թափոնները հոսեցին դեպի քաղաքի միջով անցնող երկու հեղեղատարներ։ Հունից դուրս եկած ջրերը ողողեցին թաղամասեր, հսկայական վնասներ հասցնելով բնակելի տներին ու այլ ենթակառուցվածքների։ Երկու հեղեղատարները 90-ականներից վերածվել են չգործող քարհանքերի արտադրական թափոնների աղբավայրի։ Մողրովենց ու բլբուլեն ձորեր կոչվող հեղեղատարներում հիմա էլ քարակույտեր կան։ Այս ձորը, որ արդիկի լեզվով ասած կոչվել է չատալ ձոր, հանքերի աղբը, անձրևաջ ջրերը բնական էրոզիայից լսվե, թափվե, կուտակվե, փակվել էր, թե ելքամասը, թե մուտքամասը։ Լքված հանքերի տարածք է, որտեղ բուլդուզերների միջոցով այդ քարի մնացորդը մոտեցվել է ծորագներին, լցվել է ծորագների մեջ, հետո հեղեղների ժամանակ այդ ամբողջը տեղափոխվում է քաղաքի տարածք։ Քարհանքերի թափոնները ձորակներ լցվել են տարիներով։ 2016 թվականի ավերիչ ջրհեղեղից առաջ էլ հորդառատ տեղումներից հետո հեղեղատարների հարող թաղամասերը միշտ վնասներ են կրել։ Ամեն անգամ հետևանքները մասնակի են վերածվել։ Հիմնային աշխատանքներ չեն կատարվել։ Նույնը տեղի ունեցավ նաև 2016-ին։ Կառավարությունը 172 միլիոն դրամ էր հատկացրել հեղեղատարները մաքրելու, պատնեշներ կառուցելու համար, բայց ամբողջական գործն ավարտին չհասցվեց, քանի որ նախատեսված ֆինանսավորումը հետագայում չեղավ։ Միայն 2 տարի առաջ Արթիկի քաղաքապետարանը նոր դրամաշնորհային ծրագիր էր ներկայացրել, որով լուծվելու են ոչ միայն հեղեղատարների մաքրման, նաև թափոնների հետևանքով առաջ եկած բնապահպանական խնդիրները։ Ընդհանուր արժեքը 1.431.000 ԱՄՆ դոլար է, առաջին փուլում կատարվելու է ձորերի մաքրում, ապերի ամրացում ձորերի և ամբարձակների կառուցում։ Մարտի կեսերին է աշխատանքների առաջին փուլը սկսվել։ Երկու հեղեղատարների ծորական տասնյակ բեռնատարներով աղբ է դուրս բերվում, մեծ մասը արթիկ տուֆի թափոններն են։ Խոշոր քարաբեկորները տեխնիկայով մանրացնելուց հետո է հնարավոր տեղափոխել։ Այս տարածքից մոտավորապես մոտ 10,000 խորանարդ մետր շինարարական է տուֆի հանքերի աղբն ենք հեռացրել։ Ինչքան էլ ունեք դեռ հեռացնելու։ Դե մոտավորապես 1000 կուբամետրին մոդել կա հեռացնելու։ Մենակ ես մասում, մյուս մասն էլ բավականին աշխատանքներ կան։ Արտիկի նախքին ճամբար տանող ճանապարհին հարող Մողրովեն ձորի այս հատվածում խոշոր քարակույտերը մասամբ են հեռացվել, որ ջրի ճամփան բացվի։ Կամրջի տակ քարհանքերի հսկայական թափոններ են դեռ մնում։ Ես անցկից առաջվես ոչ մի բան դուրս բերած չէ, քանի որ խծանված լսված է, անհնարին այստեղից որևէ բան առաջվես դուրս հանելու, բայց նախատեսել ենք տեխնիկայով կամ բանվորական ուժով կամ բոբքյատով դուրս բերենք։ Թափոնները հեղեղատարներից դուրս բերելուց հետո պատնեշներ են կառուցվելու, որոնք բետոնյա չեն, այլ արթիկ տուֆով ցանցապատ պաշտպանիչ շերտեր են, կոչվում են գաբիոններ։ Ունենալ ունեն պատնեշ գաբիոնների, ջրվեժի նման ջուրը ելնի վրայից թափվի, խոսքի դանդաղեցում։ Հետո ուր եք։ Հետո գնում է արթիկ քաղաք, մաքուր վիճակում արդեն այդ գաբիոնների շարվածքը, բուրգի նման շարվածքը, որը ֆիլտրի դերել գտանի։ Մողրովենց կոչվող հեղեղատարում գրեթե ավարտվում են մետաղացանցից պատրաստված քարապատ պատնեշների կառուցումը։ Վերջնարդյունքում երկու հեղեղատարների միջնամասում նաև ջրամբարտակ է կառուցվելու, որտեղ կուտակվելու է սարերից հոսող ջուրը։ Արդյունքում ինչ կստանանք։ Կստանանք, որ մենք ուժեղ ջրերը կընդունենք այդ բետոնյա ջրծես վակուի մեջ, որից հետո մեղմացնելով բաց կթողնենք այս թունելից։ Թունելից է գալով էլ նորեն այդտեղ մեր այդ քարաշեն գաբյոնները մեղմացնեն ու նոր բաց կթողնեն քաղաք։ Արտիկի քաղաքապետարանն այս ծրագրում ֆինանսական ներդրում չունի, բայց մեկ այլ կարևոր պարտավորություն ունի։ Հեղեղատարների մաքրման աշխատանքները կոմունալ բաժինը պարբերաբար կատարելու է։ Հեղեղատարների մաքրման տարածքները թափոններից ազատելուց հետո համայնքապետարանը այս ծրագրի հաջորդ բաղադրիչով բնապահպանական կարևոր խնդիր է նաև լուծելու։ Ստեղծվելու է անդարաշ շերտ մեր բնակլիմայական պայմաններին համապատասխան ծառատեսակներ են տնգվելու, սրանով իհարկե կլուծվի քամիների միջոցով ներգայումս քարանքերի փոշին
ամբողջությամբ տեղափոխվում է քաղաքի վրա, աղտոտում եւ տարածքը քաղաքի եւ օտը։ Օտը դառնում է փոշոտ։ Հիմա դրանից հետո կարծում ենք, որ արդեն էլ փոշին չի կարող քամին տեղափոխել եւ լուզում է այս մաքուր բնապապանական մաքուր օդ ունենալու եւ տարածք ունենալու խնդիրը։ Հողերը վերամշակելուց հետո տեղում 40 հեկտար տարածքում անտառաշերտ է հիմնվելու, որն իր հեշտին հեղեղումների դեմ լավագույն պաշտպանություն է համարվում։ Երկու հեղեղատարների մաքրման ու պատնեշների կառուցման աշխատանքների ամբողջական ավարտը մինչև 2022 թվականն է։ Ժամկետները հաստատված են բնապապանական դրամաշնորհային ծրագրով։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոնտ։